Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեն շարունակական քայլեր է ձեռնարկում ստվերային տնտեսության նվազեցման, հարկերից խուսափելու դեպքերի կանխարգելման և մաքսային իրավախախտումների բացահայտման ուղղությամբ։ Օրերս Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացու կողմից վարած բեռնատարը մուտք է գործել Ագարակ մաքսային անցման կետ։ Ռենտգեն զննող սարքավորման միջոցով ստացված պատկերների ուսումնասիրության արդյունքում մաքսային ծառայողների մոտ կասկած է առաջացել, որ բեռնատարում առկա է ծխախոտային արտադրանքի խոշոր խմբաքանակ։ Թեպետ վարորդի կողմից բանավոր հարցման ժամանակ հերքվել էր մաքսային հսկողությունից թաքցված կամ հայտարարագրման ենթակա ապրանքների առկայության փաստը։ Շվաքարանում վարչության մաքսային սպասարկման և հսկողության թիվ 14 բաժնի աշխատակիցների իրականացված մաքսային զննության արդյունքում կիսակցորդի բեռնախցիկի միջից հայտնաբերվել է չհայտարարագրված 10,760 տուփ տարբեր գրառումներով ծխախոտային արտադրանք։ Ոչ օրինական ճանապարհով ծխախոտի ներմուծման փորձը կանխվել է։ Հայտնաբերված ծխախոտային խմբաքանակն առգրավել է։ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի Մ.Ա.-ի նկատմամբ կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն, համաձայն մաքսային կարգավորման մասին օրենքի 316-րդ հոդվածի հատկանիշներով։ Դեպքին առնչվող նյութերն ուղարկվել են պետական սահմանի ցամաքային անցման կետերում մաքսային սպասարկման և հսկողության վարչություն՝ հետագա ընթացքն ապահովելու նպատակով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։